պաշտոնական տվյալների համաձայն 39181 ընտրող է մասնակցել կամ ընտրողների 35.22%, ինչպես է գնահատում այս մասնակցությունը։ Շատ լավ, մենք ակնկալում էինք շատ բարձր մասնակցություն, այսինքն նախորդից հաշված, դե նախորդին 26000 եղել մասնակցությունը, մենք կարող ենք փաստել, որ մոտ 14000-ով արդեն ավելին է ու դեռ 2 ժամ էլ կա ընտրությունների ավարտին, էլ ավելի է բարձրանալու մասնակցությունը, սա նաև ցուցիչ է նրա, որ մեր բոլոր մեսիջները, որը մենք տվել ենք մեր ընտրողներին, տեղ հասել են, մարդիկ գիտակցել են, հասկացել են, որ ընտրությունների պիտի մասնակցեն, տեսնենք, թե ինչպիսի ավարտ կունենա այսօրվա երեկոն։ Պարոն Մխիթարյան, քիչ առաջ Մարտուն Գրիգորյանը, ընդդիմադիր մասնակիցը, թեկնածուն լրագրողներին հրավիրեց եւ հայտարարեց, որ բռնաճնշումները իր թիմի նկատմամբ շարունակվում են, մասնավորապես իր թիմակիցների, ավագանու անդամի թեկնածուների մեքենաները տարվել են անհայտ ուղղությամբ, առևանգել են դաշինքի ավագանու թեկնածուին Անահիտ Խալաթյանին, ինչպես եք վերաբերում այս դեպքերին եւ ընդհանրապես ինչպես եք գնահատում ընտրական պրոցեսը։ Դե առավոտվանից բազմաթիվ ընտրախախտումներ են տեղի ունեցել, այդ ամեն ինչը արձանագրել եք թե դուք, թե մեր վստահված անձինք, թե դիտորդները, ընտրախախտումները համատարած են, եւ այնպիսի ընտրախախտումներ են տեղի ունենում զավեշտի շարքից արդեն քվեաթերթիկ վերցնել փախնելով եւ այլն, հա։ Ամեն դեպքում սա իհարկե շատ բնորոշ է իշխող ուժի վախերին, այդ նորմալ է։ Իհարկե աննորմալ է, երբ որ գողանում են, առևանգում են ավագանու թեկնածուին, այդ իմ համար անհասկանալի է ընդհանրապես, որովհետեւ բռնաճնշում չանվանես, դա բա ինչ անվանես։ Ես վստահ եմ, որ էլի ինչ որ բաներ ենք մենք լսելու, էլի ինչ որ բաներ ենք տեսնելու, ինչքանով որ մեզ են հասնում լուրերը, քաղաքում արդեն շշուկով խոսում են նրա մասին, որ լուրջ անհանգստություն կա իշխող ուժի շտաբերում եւ շատ ճիշտ են անում, որ անհանգստանում են։ Դա էլ դրդում է իրենց, որպեսզի իրենք ոչ համաչափ ու ոչ իրավաչափ գործողություններ անեն։ Միջազգ վաղ առավոտից լրագրողները ֆիքսել են մի քանի տեղամասերի մոտ գտնվում է քաղաքացիական պայմանագրի շտաբը, երբ մարդիկ մտնում դուրս են գալիս, մեքենաներ են հսկում, ունեք նման ահազանգեր, նման Տեսել ենք, լրատվությամբ էլ ենք տեսել, մեր գործընկերներն էլ են ֆիքսել այդ ամեն ինչը, ու էլի ասում եմ, այն ամեն ինչը ինչ որ կատարվում է, պրոցեսի առումով աննորմալ է, բայց շատ բնորոշ է իշխող ուժի գործելաոճին։ Ինձ ուղղակի իմ կողմից ուզում եմ մեր ընտրողներին էլի ասել, անպայման գնացեք ընտրությունների, անպայման, մնացել է մի երկու ժամ, գնացեք ձեր քաղաքացիական պարտքը կատարեք, որպեսզի հանգիստ խղճով այսօր նստեք երեկոյան թեյի սեղանի շուրջ, հետևեք, թե ինչպես է հայրաքաղաքը պատասխանում այս ամեն ինչին։